Արագ օգնություն, փետրվարի 26. Ձեր կյանքի մեջ ոչինչ չի կարող պակաս լինել, որովհետև իրականության մեջ ամեն ինչ ձերն է։ Պակասը միայն այս ճշմարտությունը ճանաչելու ձեր հավատի մեջ է։ Դուք նման եք ցնցոտիների մեջ ապրող թագավորների զավակների, երբ իրենց կողքին ամեն տեսակ բարիկներով լեցուն շտեմարաններ կան։ Ավելի շատ աղոթ եք հավատի համար, ինչպես որ իր ծարավը հագեցնելու համար անապատում հայտնված մարդն է աղոթում ջրի համար։ Օգնությունը չափազանց արագ կգա, արագ ու անխափան։ Գիտեք ինչ է նշանակում վստահ լինել, որ ես երբեք ձեզ սուսախապ չեմ անի։ Կարողացեք այնքան վստահ լինել, որքան որ վստահ եք, թե ահա շնչում եք։ Մարդը առհասարակ շատ տկար հավատ ունի, չափազանց թույլ հավատ։ Կարող եք ինձ վստահել, թե կուզ այնքան, որքան վստահում եք մի բարեկամի, որը հավաստիացնում է, թե օգնություն կուղարկի շուտով։ Անխոնջ եռանդով ամեն օր աղոթեք, որպեսզի ձեր հավատը ավելանա։